Գևորգ և Վարդան Թարլոյաններ, երկվորյակ եղբայրներ են, մասնագիտանում են կանանց էքսկլյուզիվ զգեստների մոդելավորման գործում։ Մենք որ 18 տարեկան ենք, միշտ ասում ենք, այ դուք տեսնեք, որ մենք շատ հայտի մարդ ենք դառնալու։ Համագործակցել են աշխարհի այնպիսի նորաձևության տների հետ, ինչպիսիք են Կրիստիան Դիորը, Պակո Ռաբանը, Կրիստիան Լակրուան, Նինա Ռիչին։ Գալյանոյի տան տնորեն է դիրեկտորը։ Մեզ անդադ ասում էր կողքից, որ դու կարող ես ձեր անձնական անունով ձեր աշխատանքանը, ոնց որ ուրիշի ծառը պետք չէ այսքան երկար դիրել։ Այժմ աշխատում են սեփական նորաձևության տունը ստեղծելու ուղղությամբ։ Ինչ արժի այդպիսի պատվերը։ Մենք եթե դա բարձրագույն նորաձևությանն է վերաբերվում, դա 10,000-ից մինչև 1 միլիոն։ Ու ձեր դեպքում 10,000-ով 18,000, 20,000-ի հագուստներ վաճառ, բայց մեկ օրինակ, որ մեր կոլեկցիայի շրջանակներում։ Աշխարհի հայերը, Գևորգ և Վարդան Թարլոյաններ, 3 օրը ժամը 23:40-ին։